Այս պահին ես գտնվում եմ 943 ընտրատեղամասում, կենտրոնի ընտրատեղամասերից մեկն է, հանգիստ իրավիճակ է, ընտրողները մոտենում են, քվեարկում են, չկան ավելորդ մարդիկ, ավելորդ մարդկանց կուտակներ, նույնիսկ ես ոստիկաններ չեմ տեսնում այս տեղամասում, բարև ձեզ, դուք հանձնաժողովի ներքևում են, կարիք չկա վերև բարձրանան, անհանգստանան։ Ընտրությունները ընդունում են իրաց ընտասով։ Ոչ մի այդպես միջադեպ, ոչինչ չի եղել։ Ոչ կարա լինի։ Իսկ ակտիվությունը ինչպեսին է։ Սիրո մարդի գալի ընտրում են։ Քիչ առաջ Նիկոլ Փաշինյանը Փարիզից ուղիղ եթեր էր մտել իր Facebook-յան էջով եւ ասաց, որ մի փոքր ընտրողների ակտիվությունը պակաս է նախորդ քաղաքապետի դիտումը։ Լավ ակտիվությունը։ Նույն մոտ մի 630 օկի։ Եվ ոչ մի միջադեպ։ Ոչ մի բան։ Շատ լավ, շնորհակալություն, երեկոյան մենք նաև կհետևենք ձայների հաշվարկին։ Համեցեք։ Չեմ գնացել եք։ Այո։ Կատարել եք ձեր ընտրությունը։ Ինչ տպավորություն եք այս անգամ ընտրություններից։ Ես այնպեսի տեղ եմ ընտրում, որ նորմալ եմ միշտ եղել, ես կենտրոնում եմ, ես համարտած մանկապարտեզում։ Եվ միշտ նորմալ է։ Միշտ նորմալ է, հանգիստ, նորմալ։ Տրամադրությունը ընտրողների, ոչ թե տրամադրությունը բարձր, որովհետև իմն էլ է շատ բարձր, իմ ուզած մարդն եմ ընտրել։ Կարո՞ղ է ասեք ով է ձեր ուզած մարդը։ Մեր ապագայի համար Հայաստանի։ Բարձի արդեն։ Սուրբ թիվը ամեն դեպքում։ Շատ լավ, շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ընտրության գնացել եք։ Ոչ, ոչ։ Ինչու՞։ Զբաղված եմ եղել։ Բա ոնց կլինի, չեք ուզում ընտրել, չեք ուզում մասնակցել Նոր Հայաստանի առաջին ընտրությանը։ Ճիշտ ասած, այնց բան չկար, շագրգրված չէ գնա ընտրությունները եւ այլն, առիրը հոգսերով շատ զբաղված էի։ Ու դրա համար չեմ կարող եկել, բայց եթե հիշի, անպայման կգնայ։ Մոռացել էիք, հա, այդպեսի բանը։ Իսկ դուք ինչու՞ չեք գնացել։ Նույնը, երևի։ Ո՞նց էիք մոռացել։ Այո։ Պետք է երիտասարդները հիմա այնքան այսպես շահագրգռված են ձեր բառը օգտագործեմ եւ այնքան ուրախadir են, որ գնան անպայման լինի լավ ընտրություն, կեղծիկներ չլինեն։ Ինչպես է դա ձեզ չի հետաքրքրում։ Համամիտեմ, բայց հավատացեք, անձնական խնդիրները ու առօրյա խնդիրները այնց որ կուտակվում են։ Դե ժամանակ կա, գուցե հասնենք։ Այո, գուցե։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն հաջողություն։ Ինչպեսի ընտրություններ էր, ասեք։ Շատ խաղաղ, շատ հանգիստ, համեմատաբար շատ քիչ էին ընտրողները։ Դրաမှာ շատ հեշտ անցավ ընտրությունը։ Իսկ ինչու էին քիչ, մտածում եք դրա մասին, ինչու քիչ մարդ եկա։ Ասում են, որ առաջ ուղակի ավտոբուսներով բերում են գյուղերից ու այլ քաղաքներից ժողովրդի, դրա համար ավելի լիքն էին։ Իսկ հիմա, քանի որ այդ բաները չկան, ավելի հանգիստ։ Ոչ մի կեղծիքի մասին չեք լսել։ Ոչ։ Այն ցել հարցն է։ Բարև ձեզ։ Ընտրության գնացել եք։ Իհարկե։ Այո։ Ինչպիսին է այս անգամ ընտրությունը ձեր գնահատմամբ։ Օյական։ Առաջին ընտրություններ Հայաստանում այս 30 տարվա մեջ, որ շատ հանգիստ էր։ Առաջ համատմեք նախկին ընտրությունների հետ, հա։ Ես ասում եմ 30 տարվա մեջ առաջին։ Դե ինչու, որովհետև հիմա այնքան քիչ մարդ է գնացել, ասում են բավականին մասնակցության տոկոսը քիչ է։ Ես շատ ակտիվ եմ, մինչև ժամը 4:23 էր, որը բավարար չէր։ Ну, հայտնի չի, մինչև ժամը 8-ը ինչքան տոկոս կազմի, բայց 23% շատ քիչ էր։ Եվ ինչու՞ է պայմանավորված, որ մարդիկ այս անգամ ընտրության չեն գնում ձեր կարծիքով կամ քիչ են գնում։ Որտեւ հանգիստ են։ Հանգիստ են, որ իրանց ձայնը իրանց համնալու, եթե չգնան էլ։ Բայց առաջ գնային, չգնային մեկ այլ։ Նկարած կզրոցներուն դրած էր իրանց։ Շատ լավ, շնորհակալություն շատ։ Ամերիկայի ձայն։ Բարև ձեզ։ Ընտրության գնացել եք։ Ոչ։ Ինչու՞։ Որտեւ ես քվեչ է տալի։ Ինչպես։ Ես հայաստանցի քաղաքից եմ։ Այստեղ մենակ ապրում եմ։ Ովքից նայում եք, ինչպիսի ընտրություններ է այս անգամ Հայաստանում, որպես հյուր, ինչ գնահատական կտաք։ Ինձ է ասել, ավելի sense մարդիկ ավելի հանգիստ են, ավելի միամիտ են, որ իրանց ընտրությունները միտեղ պետք է հասնեն։ Դուք որտեղից եք։ Ես Լոնդոնից եմ։ Այստեղ եք ապրում։ Այո, այո։ Շնորհակալություն մեր հարցերին։ Բարև ձեզ։ Դուք Երևանից եք։ Գալիս եք Սեփի։ Ընտրության օրով Երևանում եք։ Հիմա իրաքաղաքը ընտրում եք քաղաքապետ։ Ինչ տարբերություն եք զգում այսօր քաղաքում։ Երուսաղեմ քաղաքում այսօր։ Կա Երուսաղեմ։ Հա, կա։ Նկատելի է։ Դուք եք նկատում։
Շատ հանգիստ ընտրություններ են։ Չէ, Երուսաղեմը նկատել եմ ընտրական Երուսաղեմը, լի որ մտնում եք դպրոցներ կամ ընտրատեղամասեր, Երուսաղեմը։ Շատ լավ։ Խառն եմ շատ։ Դուք Գորիսից եք, հա՞։ Ես չէ, Երևանից եմ։ Երևան։ Դուք ընտրել եք։ Ընտրել եմ իհարկե։ Առավոտյան գնացել եք ընտրության։ Անպայման։ Ինչպիսին էր ձեր ընտրատեղամասը, ինչ տրամադրություններ այնտեղ տիրում։ Էդ եմ ասում Երուսաղեմը տիրում։ Հետո շատ եմ կանգնածին բուրը հա։ Ես ընտրե։ Դա գախնիկ է։ Գախնիկ է։ Այո։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ նույնպես։